Դեռևս մայիսից Հանրապետությունում կապույտ հազի դեպքեր են գրանցվել, չնայած համաճարակ չկա։ Ալավերդու բժշկական կենտրոնում էլ մանկաբույժ Մանուշ Հակոբյանի խոսքով հիվանդության 4 դեպք է եղել։ Մեկը 1 տարեկան ու տամսական, մյուսները ավելի մեծ երեխաներ են եղել մեկ ընտանիքից։ Նրանք բոլոր ուղեկցվել են Նորքի ինֆեկցիոն հիվանդանոց։ Բժշկուհու խոսքով երեխաների վիճակը հիմա կայուն է։ Հազը սկսվում է նույն ձևով, ինչ որ մնացած սուր շնչական հիվանդությունների ժամանակ, սկզբնական շրջանում, սովորական, ասենք, մրսածության նման, հետագայում, երբ որ գալցասպաստիկ շրջանը, արդեն նոպայաձև հազը սկսվում։ Կապույտ հազի կանխարգելման նպատակով պատվաստումներ արվում են 1.5 ամսականից սկսած։ Նշված երեխաները պատվաստված եղել են և համեմատաբար ավելի լավ են տարել հիվանդությունը, նշում է մանկաբույժը։ Իսկ ընդհանրապես սուր շնչական հիվանդություններն Ալավերդիում տարածված են հիմա, սակայն մեծ թիվ չեն կազմում ստացիոնար բուժվող հիվանդներ էլ չկան, ասում է Մանուշ Հակոբյանը։ Երկու օրը ինչ ջերմություններ ես բերել եմ իրան բժշկի։ Ինչ վերաբերվում է ժամանակին բժշկի դիմելուն, ապա հատկապես մանկական բաժանմունքում նման խնդիրներ չեն ունենում։ Երիտասարդ մայրիկներն էլ ավելի ուշադիր են ու ժամանակին են բժշկի դիմում, իսկ մեծահասակներին մասնագետները խորհուրդ են տալիս վիրուսային հիվանդություններից խուսափելու համար ավելի քիչ լինել մարդաշատ վայրերում և հաճախ օդափոխել սենյակները։ Լուսինե Փարսադանյան, Արման Տիտանյան, Լուրեր։